Վարչապետ Տիգրան Սարգսյանի հանձնարարականով Էկոնոմիկայի նախարարության գլխավորությամբ եւ հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ համապատասխան հանձնաժողով կստեղծվի, որը կստուգի Հայաստան ներկրվող գազի կալորիականության մակարդակը։ Կառավարության 2014 թվականի հունվարի 30-ի որոշմամբ ընտանեկան նպաստ համակարգում տեղի են ունեցել որոշակի փոփոխություններ, որոնք թույլ են տալիս ավելի հստակեցնել կարիքավորների ցանկը եւ հասցեական դարձնել այն։ Գարնանը եւ հիմնականում գլուխ են բարձրացնում սիրտանոթային տարբեր հիվանդություններ։ Գյումրու բժշկական կենտրոնում ներկայում ստացիոնար բուժում է ստանում սիրտանոթային հիվանդություն ունեցող 70 մարդ։ Գյումրու դահուկավազքի հավաքականը նախապատրաստում է փետրվարի 24-ին մեկնարկելիք առաջին ձմեռային համահայկական խաղերին։ ՆԱՏՕ-ն զգուշացրել է Ուկրաինայի զինված ուժերին հեռու մնալ երկրում ծավալվող արյունալի իրադարձություններից։ Ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի հանձնարարականով Էկոնոմիկայի նախարարության գլխավորությամբ եւ հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ համապատասխան հանձնաժողով կստեղծվի, որը կստուգի Հայաստան ներկրվող գազի կալորիականության մակարդակը։ Վարչան այսօրվա նիստում վարչապետը նշել է, որ թեև կալորիականության մասին տրվել են պարզաբանումներ, բայց դեռևս կասկածներ կան հասարակության շրջանում։ Կառավարությունը որոշեց գազի կալորիականությունը ստուգելու նպատակով հանձնաժողով ստեղծել։ Վարչապետը գիտի, որ սա շարունակում է մնալ հասարակության հուզող խնդիրներից մեկը։ Չնայած այն հանգամանքին, որ բազմաթիվ պարզաբանումներ մասնագետների կողմից տրվել են, դեռևս կան կասկածներ այն մասով, թե արդյոք կալորիականության ցուցանիշը համապատասխանում է այն տվյալներին, որ մենք հրապարակում ենք։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը վարչապետին տեղեկացրեց, որ իրավաբանական և ֆիզիկական անձիկ մտահոգություններ են հայտնել, որ գազի կալորիականությունը նորմալ սահմաններում չէ։ Այս ցուցանիշները ևս չի բավարարում առանձին տեսավորող սուբյեկտների։ Էներգետիկայի փոխնախարար Լևոն Շահվերդյանը առաջարկեց շարժական լաբորատորիա ստեղծել կալորիականության ստուգման համար։ Վարչապետը ընդունեց առաջարկը։ Այ իհարկե, դա այնտեղ լուրջ բան չի էլի, ընդամենը մի 25-30 հազար դոլարի պատմություն է։ Շատ լավ։ Դե եթե մենք շարժական լաբորատորիա պետք է հենց ցանկացած ահազանգին արձագանքել։ Կառավարության պահոստային ֆոնդից 62 միլիոն դրամ կհատկացվի Հայաստանի ազգային բրենդի մշակման համար։ Որոշումը ըստ Էկոնոմիկայի նախարարի հավանության է արժանացել նաև կառավարությունում։ Մենք ունենք համաձայնություն Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային գործակալության հետ, որպեսզի նաև դոնորական աջակցություն տրամադրվի այս ծրագրին։ Էկոնոմիկայի նախարարը ասում է, որ այս տարվա գործարար միջավայրի բարելավման միջոցառումներից ծրագրի հաջող իրականացումը դրական ազդեցություն կունենա Doing Business-ի ցուցանիշների վրա։ Այս միջոցառումների հետևանքով Հայաստանի Հանրապետության դիրքը կլավանա մոտ 3 տեղով։ Կառավարությունը որոշեց նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ կատարել։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն առաջարկում է ստանդարտին չհամապատասխանող լուսային և ձայնային ազդանշանների տեղադրման ու կիրառման համար սահմանված տուգանքը 10,000 դրամից դարձնել 20,000 դրամ։ Իսկ եթե խախտումը 1 տարվա ընթացքում կրկնվի, տուգանքի չափը սահմանվի 50,000 դրամ։ Ձայնային ազդանշանները կիրառման կանոնները գիշերային ժամերին խախտելու համար կհստացվեն։ Ոստիկանապետի երկրորդ առաջարկը առանց թույլտվության պահվող ողորկափող որսորդական հրազենային զինամթերքի մասին էր։ Եթե քաղաքացիները ովին հանձնեն այն, ապա կազատվեն պատասխանատվությունից։ Հերթում հաջորդը առողջապահությունն էր։ Կառավարությունը հաստատեց մարզերի առողջապահության համակարգերի օպտիմալացման ծրագրերը։ Գորիսի բժշկական կենտրոնի հիվանդանոցի տուբերկուլյոզային բաժանմունքը կտեղափոխվի ուսումնական մասնաշենք։ առողջապահության նախարարը տեղեկացրեց, որ այդ քայլին են գնում, քանի որ այդ հաստատությունում ծանրաբեռնվածությունը ցածր է։ Սահմանադրական դատարանը համաձայնել է օմբուդսմենի հետ նույն արարքի համար կրկնակի պատասխանատվության ենթարկելը, հակասում է սահմանադրությանը։ Սակայն սահմանված ժամկետում հարկերը չվճարելու դեպքում հարկային մարմինը գործարարներին ենթարկում է կրկնակի և վարչական և հարկային պատասխանատվության։ Այս հարցով սահմանադրական դատարանը դիմել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, մայր դատարանը հիմնավոր է համարել մտահոգությունը և հայտարարել, որ ազգային ժողովը պետք է միջոցներ ձեռնարկի բացառելու գործարարներին կրկնակի պատասխանատվության ենթարկելը։ Կառավարության 2014 թվականի հունվարի
Voroshman pentanekan napast hamakarkum teghi en unetsel voroshaki phopoghutyuner voronk thuil en talis aveli hstaketsnel karikavorneri tsankn u hastheakan dartsnel ayn. Sotsialakan tsarayutyuneri taraskayin gortsakalutyunerum ayjum entanum en napastarun tanikneri pastagrman gortsentatsa. Akhuryani taraskayin gortsakalutyunum pastum en vor i tarberutyun nakhort tarineri 2014 tvakanin gyughakan hamayinknerum mets e yeghel pastagrvoghneri tiva. Սոցիալական ծառայությունների Ախուրյանի տարածքային գործակալությունում նախորդ տարիների համեմատ այս տարվա 2 ամիսների ընթացքում փաստագրվողների թվի ավելացում է նկատվել։ Ելնելով սոցիալական պայմաններից, անաշխատունակությունը, տնտեսությունը վարելը, որ գյուղացին հիմա ներկադրությամբ ավելի քիչ է զբաղվում տնտեսությամբ, ելնելով բազմաթիվ պատճառներով, որոնք որ իրոք նկատելի են, փաստագրման աճ է նկատվում։ Ընտանեկան նպաստ համակարգում կատարված փոփոխությունների արդյունքում Ախուրյանի տարածաշրջանի գյուղերում դեռևս չեն հայտնաբերվել այնպիսի ընտանիքներ, որոնց կարիքավորության միավորը նվազել է հողագործությամբ կամ անասնապահությամբ զբաղվելու պատճառով։ Նման հանգամանք հայտնաբերվելու դեպքում այն կդիտվի որպես ընտանիքի եկամտի աղբյուր և նպաստառուի կարիքավորության միավորը կփոփոխվի։ Հնարավոր է, որ քաղաքում 1 անչափահաս երեխա ունեցող ընտանիքը այդ ժամանակ միավորը բավարարի 30-01-ը և նա հոգտվի ընտանեկան նվաստից, բայց գյուղերում ի թիվս ընտանիքի կազմի, ընտանիքի անչափահաս անձամբների քանակի, նաև անձնական եկամուտն է ֆիքսվում և հողի եկամուտն է ֆիքսվում, ու շատ դեպքերում այդ պատճառով միավորը ընկնում է և զրկվում են ընտանեկան նպաստի իրավունքից։ Սոցիալական վատ պայմաններից ելնելով հատկապես գյուղերում մեծ թիվ են կազմում արտագնա աշխատանքի մեկնողները։ Սոցիալական ծառայություններում այս առումով կա մտավախություն, որ 2014 թվականի հունվարի 1-ից Ռուսաստանի Դաշնության կողմից կատարված միգրացիոն փոփոխությունները ևս կարող են նպաստառուին զրկել կարիքավոր ճանաչվելու համար անհրաժեշտ միավորներից։ Որտեղ վերջիվերջո Ռուսաստանի Դաշնությունում չես կարող հենց այնպես աշխատել առանց կրացման։ Հետևաբար դրա տողատակին պետք է հասկանանք, որ ես նորից եմ կրկնում, ընտամենը իմ սեփական ենթադրությունն է, որ այդ մեկնողների եկամուտներն է հնարավորություն կտրվի մեզ, մենք հաշվարկենք որպես եկամուտ։ Չափահաս դառնալու հանգամանքով պայմանավորված Ախուրյանում առայժմ 4 ընտանիք է զրկվել նպաստ տանալու իրավունքից, բայց քանի որ 18 տարին լրացած անձը դեռևս սովորում է ավագ դպրոցում և չի համարվում աշխատունակ, ընտանիքին հնարավորություն է տրվում կրկին ընդգրկվել համակարգում։ 18-ը լրանալուց հետո մենք մտկագրում ենք S22-ը, որը հնարավորություն է տալիս նորից ընտանիքը ստանալու ընտանեկան նպաստ, այսինքն դուրս չեն մնում։ Համակարգից դուրս մնալու խնդիր չունեն, սակայն այն նպաստառու ընտանիքները, որոնց կազմում կան կենսաթոշակառուներ, վերջիններից թոշակի չափի հունվարի ավելացումը խնդիրներ չի հարուցի։ Համենայն դեպս պատասխանատուները վստահեցնում են, որ նոր փաստագրման ժամանակ բացառապես հաշվարկվելու է դեկտեմբեր ամսվա գումարը։ Մարինե Դերբինյան, Խաչիկ Եվորքյան, Ազդարար։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը այսօր այցելել է Արմավիրի մարզ։ Գյուղացիների հետ զրույցի ընթացքում նախարարը անդրադարձել է պետական աջակցության ծրագրերին, նշել, որ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ այս տարի նույնպես մատչելի գներով գյուղացիական տնտեսությունները կստանան սերմացու, պարարտանյութ և դիզելային վառելիք։ Շարունակում է նաև ցածր տոկոսադրույքներով գյուղացիներին վարկավորելու քաղաքականությունը։ Այս ամենը ըստ նախարարի հնարավոր են դարձնում գերազանցել գյուղատնտեսության զարգացման նախորդ տարվա բարձր ցուցանիշները։ ՄԱԿ-ը կհեշտացնի գյուղացու աշխատանքը, դաշտում խնդիրները շատ են, բայց ասում են կան դրանք շտկելու մեխանիզմներ։ Ոլորտի պատասխանատուներն ու ՄԱԿ-ի պարենի և գյուղատնտեսության կազմակերպությունը ուսումնասիրել են զարգացած երկրների փորձը ու կազմել ծրագիրը։ Հայաստանում սերմնաբուծությունն ու սերմնարտադրությունը անմխիթար վիճակում են։ Տարիներ առաջ պտուղ բանջարեղենից սերմը հեռացնելու համար հսկայական աշխատանքեր տարվում։ Ֆերմերները ձեռքով սերմնազատում էին կատարում, հետո դրանք հավաքում, չորացնում, կշռում ու փաթեթավորում։ Հիմա բարձր տեխնոլոգիաների դար է, բայց ոչինչ չի փոխվել։ Սերմի հավաքման ամբողջ պրոցեսը կատարվում է ձեռքով։ Դաշտում խնդիրները շատ են, բայց դրանք շտկելու մեխանիզմներ կան։ Ոլորտի պատասխանատուներն ու ՄԱԿ-ի պարենի և գյուղատնտեսության կազմակերպությունը ուսումնասիրել են զարգացած երկրների փորձն ու կազմել ծրագիրը։ Մենք արդեն որոշակի ուսումնասիրություններ ենք կատարել, թե ինչպիսի սարքավորումներ մենք կարող ենք ձեռք բերել ծրագրի, ուրեմն փորձագետների հետ միասին մենք առաջիկայում այդ հնարքումները կավարտենք։ Սերմնարտադրության համար անհրաժեշտ սարքավորումները փոխնախարարի խոսքով հնարավոր է ձեռք բերել 21 ամսվա ընթացքում։ Բանջարային մշակաբույսերի սերմերը հիմնականում ներկրվում են, դրանք գրանցվում են սերմնացում։
Գրանցամատյանում փորձարկվում եւ միայն արդյունավետությունը հաստատվելուց հետո հասնում սպառողին։ Այս ամենը ստիպված են անում, որովհետեւ տեղական սորտերը քիչ են, սակայն մասնագետները նկատել են, ֆերմերներն ու գյուղացիները գունավոր փաթեթավորմամբ ու անհայտ ծագման սերմերի փոխարեն միևնույնն է նախընտրում են տեղականն ու փորձվածը։ Ֆերմերները ստիպված են լինում դրսից ներմուծված սերմացումները գտնել, որը վաճառում են հատով, նույնիսկ 40, 50, 100 դրամ եւ ավելի, այն դեպքում, երբ մեր գիտական կենտրոնը հնարավորություն կուննա ոչ թե այսպես հատով վաճառել, իհարկե հատով նույնպես կվաճարի, բայց 1 կիլոգրամը կարժանա երևի 30, 40, 50 հազար դրամ։ Սերմնարտադրությունն ու սերմնաբուծությունը խթանելու համար նախատեսվում է ստեղծել գենետիկ ռեսուրսների պահպանման կենտրոն։ Մասնագետների խոսքով այստեղ պահվելու են այն սելեկտիվ սորտերը, որոնք հիմա պահանջարկ չունեն, բայց կարող են հետագա շակվել կամ էլ փոխանակվել հարևան երկրներում առկա այլ տեսակների հետ։ Գյումրու սելեկցիոն կայանում հացահատիկային մշակաբույսերի գենետիկական ռեսուրսների պահպանության համար դարձյալ ստեղծեցինք ուրեմն կենտրոն։ Փոխնախարարի խոսքով պետք է հաշվի առնել նաև այն, որ անդամակցելու ենք ՄԱԿՍ-ային միությանը, այսինքն պետք է համընթաց գործել անդամ երկրների ընթացակարգերին։ Մասնագետների խնդիրը մեկն է՝ արտադրել որակյալ սերմնացումներ մատչելի գներով։ Անցնենք օրվա մյուս թեմաներին։ Ըստ հրապարակում զետեղված տեղեկատվության, Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի թիկնապաներից մեկը Արտյոմը օրերս դանակահարել է իր հորեղբոր որդուն Արմեն Տիգրանյանին։ Վերջինս նույն աղբյուրի համաձայն Գող Սուրո մականունով հայտնի անձնավորության շնապահն է։ Հիվանդանոց տեղափոխվելուց հետո տուժողը հայտարարել է, որ դա վնասում է եղել։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության լրատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից ազդարար լրատվականին փոխանցել են, որ Արմեն Տիգրանյանի տված հայտարարության համաձայն կենցաղային ծանր պայմաններից ելնելով ինքնասպանություն գործելու նպատակով կտրել է ձախ նախաբազկի այրունատար երակները։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, փաստի առթիվ Շիրակի մարզի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Գյումրու բժշկական կենտրոնի բժիշկ վնասվածքաբան Գաբրիել Հակոբյանի խոսքերով 35-ամյա քաղաքացի Արմեն Տիգրանյանը փետրվարի 18-ին ժամը 21-ի սահմաններում հիվանդանոց է տեղափոխվել շտաբ բուժօգնության մեքենայով ոստիկանների ուղեկցությամբ։ Հիվանդի մոտ ախտորոշվել է ցախ նախաբազգի բազմաթիվ կդրված վերքեր, նավնասում։ Հիվանդը հրաժարվել է մասնագիտական բժշկական միջամտություններից, վերքերը մշակվել են, դրվել է վիրակապեր, և հիվանդը մի փոքր հիվանդանոցում մնալուց հետո գնացել է տուն։ Վնասվածքները դանակահարության նման չէին, ավելի տպավորությունը ծախ ձեռքի նախաբազգի առաջային մակերեսի կդրված բազմաթիվ վերքեր էին, որոնք հիմնականում լինում է ինքնավնասման հետևանքով։ Գարնանը և Աշտանը հիմնականում գլուխ են բարձրացնում սրտանոթային տարբեր հիվանդություններ։ Հունվար փետրվար ամիսներին ավելացել է կանչերի թիվը Գյումրու շտաբ բուժօգնության կայանում։ Գյումրու բժշկական կենտրոնում այս ստացիոնար բուժում է ստանում սրտանոթային հիվանդություն ունեցող 70 մարդ։ 2014 թվականի հունվար-փետրվարին անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ Գյումրու շտաբ բուժօգնության կայանում 20%-ով ավելացել է կանչերի թիվը։ Պարագրիպային վիրուսային ինֆեկցիայից զատ կանչերի թվի ավելացումը հիմնականում պայմանավորված է նաև հիպերտոնիկ հիվանդությունների սրացմամբ։ Բոլորս գիտենք, ապրում ենք լեռնային շրջանում, համար առաջի հիվանդությունը դա հիպերտոնիկ հիվանդությունն է, սիրտանոթային հիվանդությունն է, որի պատճառը մինչև այսօր հիմնական պատճառը հայտնաբերված չէ, հիպերտոնիկ հիվանդությունը, հիպերտոնիկ կրիզներով մեր կանչերը շատ շատ է։ Եթե նախորդ տարվա հունվարին 2400 կանչից միայն 1400-ն է եղել սրտանոթային հիվանդության սրացման կանչ, ապա 2014-ին նույն ամսում գրանցված 3000 կանչից 1900-ն է վերաբերել այդ հիվանդությանը։ Գյումրու բժշկական կենտրոնում ներկայում բուժում ստացող հիվանդները հոսպիտալացվելուց հետո չեն դժգոհում իրենց առողջական վիճակից։ Սրտի առիթմաները զարդերակային դա է ամենաշատ անհանգստացնում, մոտ 20 տարի է վավ, 20 տարի, միշտ էլ ամեն տարի իրամոտում գալիս ու որոշ փոփոխություններ կատարվում։ Մեր ծանրաբեռնվածությամբ ենք աշխատում, գրեթե ամբողջ մաճակալային ֆոնդը զբաղված է, հիմնականում այս անցողիկ շրջանում և ընդհանրապես երևի ձմեռված այս մի քիչ այս տարի ցուրտ ձմեռ էր, և դրանով պայմանավորված հիվանդության սրացումն է շատ էր։ Չնայած և առաջնակի հիվանդների հոսքներ շատած էր, և երկրորդային, այսինքն արդեն հիվանդություն ունեցող հիվանդների մոտ սրացում էր նկատվում։
Այս խմբի քրոնիկ հիվանդությունները հիմնականում գլուխ են բարձրացնում գարնան և աշնան ամիսներին։ Դա փաստում են ոչ միայն մասնագետներն, այլև հիվանդները։ Գարնան սկզբներին և աշնան վերջերին այս բոլոր հիվանդությունները սրանում են։ Սրդային հիվանդություն ունեցողների մոտ սրանում է այս հիվանդությունը, որը և կարող է և վտանգավոր լինել բոլորի համար։ Գարնան գլուխ և աշունք, խոր աշունք, նույն սիրտս լրիվ զգացնել է, տալիս է, շատ վատ եմ տանում, արագի աշխատում, ճնշումը շատ է բարձրանում, հիմի ներկա վիճակով 200 է, դրամա սիստեմի տակ եմ ես։ Գարնան գլուխ մեկի աշունը միշտ սրացում է, ամեն տարի այս վիճակի մեջ եմ ես։ Չկա, որ ասենք տարիկային, որոշակի տարիկային խմբեր, ասենք 40-ից անց կոնե տարեկան 1-2 անգամ իր առողջական վիճակը պարտադիր հետազոտող հիմնա իրեն հիվանդություն սպասում են, դե չէ որ կանխարգել, դրա համար առաջնագին գանգատն առաջանում են, նոր է գալիս, այստեղ է խումբ կա, որ հենց առաջի գանգատի ժամանակ հիվանդանոց չի դիմում, սպասում է մինչև առաջանում է այդ հիվանդության որոշակի բարդություն, նոր բարդության կապակցությամբ դիմում է հիվանդանը։ Գյումրու բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքի վարիչ Արթուր Ստեփանյանի խոսքերով սիրտանոթային հիվանդությամբ տարապող հիվանդները հնարավորինս աչալրջորեն պետք է հետևեն իրենց առողջությանը, հատկապես տարվա այս եղանակներին։ Բժշկի կողմից նշանակումները ևս պետք է չանտեսվեն։ Հիմնական խումբը, որ հիմա գալիս է, դրանք ըստ իրենց կամքին ընդունող հիվանդներն են, որ իրենք գտնում են պետք է խմել դեղորայք, թե չէ իրենք են որոշում, կամ այն խումբն է, որ ընդառապես դեղորայք չի ընդունում։ Հիմնական սրացումներ այդ խմբերի մոտ են նկատվում։ Իսկ առաջնակ հիվանդները դաշտեն ոչ ոք չգիտի, չի կանխատեսվում։ Երբ որ հիպերտոնիկ հիվանդը գիտենալով հիպերտոնիկ է, իստե իրեն նշանակած դեղորայք օգտագործի, նա կարող է ամիսը, երկու ամիսը մեկ նոպա ունենա, երեք ամիսը մեկ։ Իսկ որ չի խմում, կարող ամեն շաբաթ, ամեն երեք օրը մեկ կանչ տվող ունենք, որին երեք օրը մեկ զանգում է, երեք օրը մեկ գնում է։ Գյումրու բժշկական կենտրոնում ներկայում ստացիոնար բուժում է ստանում սիրտանոթային տարբեր հիվանդություններով տարապող 70 հիվանդ։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Այսօր նշվում է Արցախի վերածննդի օրը։ Այս առիթով շնորհավորական ուղերձ է հղել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, որում մասնավորապես ասված է մեջբերում է։ Արցախի Հանրապետության իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ Արցախի վերածննդի օրվա արդիվ։ Փետրվարի 20-ը մեր ժողովրդի պատմության մեջ մտավ որպես մի տոն, որը խորհրդանշում է արցախցիների ազատատենչ ոգին, հայրենի երկրում ազատ ու անկախ ապրելու և սեփական ճակատագիրը ինքնուրույն տնորինելու անսասան կամքը։ Անցած տարիները եկան ապացուցելու, որ մեր ընտրած ուղին ճիշտ է և անշրջելի։ Արցախահայությունը շարունակում է կառուցել միջազգային նորմերին և չափանիշներին համապատասխան ժողովրդավարական պետություն, շարունակում է շենացնել գյուղերն ու քաղաքները, կառուցել նոր ճանապարհներ, ջրատարներ, բնակարաններ ու հիվանդանոցներ, դպրոցներ ու նաև մանկապարտեզներ, օրեցօր բարելավել մարդկանց պայմանները։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ բոլորիս այս հիշարժան տոնի առիթով եւ մաղթում խաղաղություն, քաջ առողջություն, բարօրություն եւ նոր հաջողություններ ու հաղթանակներ ի փառս մեր հերոսական ժողովրդի եւ Արցախի Հանրապետության։ Ընթացիկ տարվա սկզբից Հայաստանում տեղակայված ռուսական ռազմական ավիացիոն բազայի օդաչուները իրականացրել են շուրջ 150 ուսումնական թռիչք։ Յուրաքանչյուր օդաչուի միջին թռիչքի ժամանակը կազմել է շուրջ 15 ժամ, ինչը 15%-ով գերազանցում է 2013 թվականին նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի զինված ուժերի Հայաստանում ռուսական ռազմակայանը ընդգրկող հարավային ռազմական օկրուգի մամուլի ծառայությունը։ Նույն աղբյուրի փոխանցմամբ տարվա սկզբից ՄիԳ-29 կործանիչների օդաչուները 50-ից ավելի մանևրային ուսումնական օդային մարտեր են անցկացրել 500-ից մինչև 8000 մետր բարձրությունում։ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչի և ընդդիմության առաջնորդների միջև կնքված հրադադարը տևեց ընդամենը մի քանի ժամ։ Համեմատաբար հանդարտ գիշերվանից հետո Լուսադեմին իրադրությունը Կիևի կենտրոնում կրկին սրվեց։ Անկախության հրապարակի Եվրոմայդանի մերձակայքում գտնվող Կիևի կոնսերվատորիայի շենքի կտուրից անհայտ դիպուկահարները կրակ են բացել թե ցուցարարների և թե ոստիկանության աշխատակիցների ուղղությամբ։ Զոհերի մասին տեղեկությունները բավականին իրարամերժ են։ BBC-ի տեղեկություններով այսօր տեղի ունեցած բախումների արդյունքում վազն 17 մարդ է զոհվել։ Ռոյթերս գործակալության թղթակիցը պնդում է, որ վերջին մի քանի ժամերին առնվազն 21 մարդ է զոհվել։ Հիմնական
դիպուկահարների կրակոցներից։ Իսկ Ուկրաինայի առողջապահության նախարարության կայքում նշվում է, որ բախումների սկզբից ի վեր 35 մարդ է զոհվել, նրանցից 9 առողջապահական հաստատություններում։ Նաև որ Կիևի կենտրոնում այս նոր բախումները սկիզբ են առել այն պահին, երբ Ուկրաինայի մայրաքաղաք էին ժամանել Եվրամիության 3 խոշորագույն պետությունների՝ Գերմանիայի, Ֆրանսիայի և Լեհաստանի արտաքին գործերի նախարարները։ Նիստում քննարկվելու է Կիևի դեմ պատժամիջոցներ սահմանելու հարցը։ Պաշտոնական Մոսկվան հնարավոր պատժամիջոցներն անիմաստ է անվանել և կարծիք հայտնել, որ դրանք ավելի կսրեն հակամարտությունը։ Իսկ հրատապ Նիստ հրավիրել է Ուկրաինայի խորհրդարանը, թե որտեղ այն կանցկացվի կամ արդյոք կանցկացվի, հայտնի չէ։ Ցուցարարների գրոհից մտավախությամբ տարանվել են երկրի խորհրդարանի և կառավարության շենքերը։ Ուկրաինայի ռեգիոնների կուսակցության խմբակցությունից 12 պատգամավոր նախաձեռնում են Գերագույն Ռադայի շտաբ Նիստ հրավիրել խորհրդարանական նախագահական կառավարման անցնելու համար և աջակցություն են հայտնել Ուկրաինացի ժողովրդին։ Այդ մասին ասված է պատգամավորների համատեղ հայտարարությունում։ Պատգամավորներն անհանգստություն են հայտնել քաղաքների փողոցներում այրունահեղության և երկու կողմերի զոհերի առնչությամբ։ Պատգամավորները դիմել են ներքին զորքերի զինվորներին, ներքին գործերի նախարարության և անվտանգության ծառայության ստորաբաժանումներին, խնդրելով կատարել Ուկրաինայի ժողովրդին տված երդումը։ Ռուսաստանը կշարունակի համագործակցել Ուկրաինայի հետ, եթե այդ երկրի իշխանությունը լեգիտիմ և արդյունավետ լինի, ինչպես տեղեկացնում է Լենտարուն, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Ուկրաինայի իշխանությունները պետք է թույլ չտան, որ նրանց վրա ոտքեր սրբեն, ասել է Մեդվեդևը։ Վարչապետը նշել է, որ իշխանությունները պետք է պաշտպանեն մարդկանց, պաշտպանեն իրավապահ մարմիններին, որոնք պաշտպանում են պետական շահերը և նույն կանց։ Միայն այդ դեպքում է հնարավոր լիակատար տնտեսական համագործակցություն, ասել է Մեդվեդևը, կառավարության մյուս անդամներին խնդրելով հավատարի մնալ այդ դիրքորոշմանը։ Ղրիմի Գերագույն Ռադայի խոսնակ Վլադիմիր Կոստանտինովը հայտարել է, որ եթե Ուկրաինայում իշխանափոխություն տեղի ունենա, ապա իրենք քննարկեն երկրից անջատման հարցը։ Նա հավելել է, որ չէր ցանկանա շատ շահարկել այս հարցը, քանի որ Ղրիմն Ուկրաինայի կառավարության հենակետերից մեկն է։ Բայց պայքարն այսօր գնում է ոչ թե Ղրիմի, այլ Կիևի համար, որը ոչ մի պարագայում չի կարելի կորցնել։ Ղրիմը հանձնվել է Ուկրաինային 1954 թվականի փետրվարի 19-ին, ի նշան ուկրաինացի և ռուս ժողովրդների միջև բարեկամության։ Այսպիսով Ուկրաինան պարակտվում է, Ուկրաինայի ընդդիմությունը այլևս ոչ ազդեցություն չունի Եվրամայդանի վրա։ Այստեղ տիրող իրավիճակին են անդրադարձել քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանն ու ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանը։ Ուկրաինայի ընդդիմությունը այլևս ոչ մի ազդեցություն չունի Մայդանի վրա, քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով իրավիճակն արդեն անվերահսկելի է։ Յացենյուկը, Կլիչկոն և Ծիագնի Բոկը այլևս չեն կարող որևէ կերպ հսկել իրադրությունը։ Իրավիճակի հանգուցալուծում չկա, պետությունը պարակտվում է։ Это не кризис власти, это кризис именно государства. Սա իշխանության ճգնաժամը չէ, սա պետության ճգնաժամն է, կործանվում է պետական, ոչ թե քաղաքական համակարգը, մարդիկ չեն կարող ոստիկանություն կանչել, անհնար է կանխել որևէ հանցագործություն, մարդիկ խուժում են պաշտոնյաների աշխատասենյակ և նրանց դուրս են գցում պատշգամբից, սա պետության կործանումն է։ Ինչից սկսվեց ու ինչու է իրավիճակն անվերահսկելի, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանի խոսքով սխալը Եվրամիությանն է։ Եվրամիությունը ի սկզբանե սխալ քաղաքականություն վարեց արևելյան գործընկերության նկատմամբ, հաշվի չառնվեց կարևորագույն մի շարք շահեր և այսօր պաստորեն Ուկրաինան այդ սխալի գործած սխալների հետևանք է։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը կարծում է, որ ուկրաինական քաոսը կապ չունի այդ երկրի երկընտրանքի հետ, այնինչ տեղի է ունենում Ռուսաստանի և Եվրամիության կռիվը չէ։ Այնինչ կատարվում է Ուկրաինայում կապ չունի Ռուսաստանի կամ Եվրամիության միջև ընտրության հետ։ Ուկրաինան հայտնվել է պետական անլուծելի ճգնաժամում, արևմտյան նահանգները Կիևին չեն ենթարկվում, արևելքն ու հարավը պահանջում են դադարեցնել ցույցերը և փրկել երկիրը վերջնական կործանումից։ Սիրիացի փախստականների թիվը հարևան երկրներում կարող է աճել մինչև տարեվերջ, հասնելով 4 միլիոն մարդու։ Նման կանխատեսումով է հանդես եկել ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատար Անտոնիո Գուտերեշը։
Սիրիայում այժմ մոտ 6 միլիոն ներքին տեղանված կա եւ բնակչության կեսից ավելին հումանիտար օգնության կարիք ունի, ասել է նա։ Հանձնակատարի խոսքով ներկայում երկրից դուրս է եկել 2.5 միլիոն մարդ, նրանց մեծ մասն ապաստան է ստացել հարևան Լիբանանի, Հորդանանի, Թուրքիայի, Եգիպտոսի, Իրաքի տարածքներում եւ դժվարին տնտեսական իրադարձություն ստեղծել այդ երկրներում։ Որպես օրինակ նա նշել է 4 Հանոս Լիբանանը, որտեղ ավելի քան 1 միլիոն սիրիացի կա։ Դահուկավազքի հավաքականը նախապատրաստվում է փետրվարի 24-ին մեկնարկելիք առաջին զմերային համահայկական խաղերին։ Մարզիկ մարզուհիների հետ աշխատում է Հայաստանի Հանրապետության Դահուկավազքի հավաքականի գլխավոր մարզիչ Սլավիկ Սարգսյանը։ Նա համոզված է, որ այս մարզաձևում մեր քաղաքի պատվիրակները պարտավոր են թիմային հաշվարկով լինել առաջինը։ Հայաստանի որոշ մարզերում որոշակի նախադրյալներ կան դահուկավազքը մասսայականացնելու եւ զարգացնելու համար։ Օգտագործվում է յուրաքանչյուր հնարավորություն պաշտոնական մրցաշարերի նախաշեմին նախապատրաստական փուլի արդյունավետ կազմակերպման համար։ Չշրջանցելով Սոչիում շարունակվող զմերային 22-րդ օլիմպիական խաղերը, Հայաստանի դահուկավազքի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ, հարաբերության վաստակավոր մարզիչ Սլավիկ Սարգսյանը մեր պատվիրակ Կատյա Գալստյանի ցույց տված արդյունքը համարում է բավարար։ Երեք հոգի մասնակից ունեինք, դա արդեն ուրախալի է, որ բոլոր մասնակիցները Շիրակի մարզից է, երկուսը Աշխոսքից, մեկը Գյումրիից աղջիկը, Կայցայ Գալստյան աղջիկը, որը մեր մասնակիցներ որոշվավոր ֆեդերացիայով, մենք ունեինք 3-4 հրաշալի աղջիկներ, որը ունեն 300 ցածր միավոր, թեկուզ Կայցայի ցածր միավորներ ունեն Աննա Մխիթարյանը, Լիլիթ Տոնոյանը, Սուզիկ Վարոսյանը, բայց որոշվեց, որ Կայցան պետք է մասնակցեր օլիմպիական խաղերին, ասեմ, որ Կայցան իրոք արտարացրեց իրեն իր մասնակցությամբ, որտեղ ինքը 77 մասնակիցներից գրավեց 64-րդ տեղը, ինքը ստարտ էր մեկնարկել վերցրել 70-ը իր վարկանիշով, բայց ինքը հատեց 64-րդը, դա առաջ ընտած էր։ Կատյա Գալստյանը ընդամենը 20 տարեկան է, առաջին հայացքից կարող է թվալ, որ 77 մասնակցի մեջ 64-րդ տեղը գրավելն այնքան էլ լավ արդյունք չէ, սակայն պետք է հիշել, որ նա դիմակայում էր օլիմպիական, աշխարհի ու եվրոպայի բազմակի չեմպիոնուհիներին։ Ես այդ տպավորությունը ստացա, որ ինչքան որ քշել եմ եւ իմ արդյունքը եղել է, ես շատ գոհ եմ իմ արդյունքից եւ ավելին էլ կարող է, բայց դել բնությունը իրանը արեցել է։ Ձյունը նախ արդեն հալել էր եւ սկզբում ես Սարատյան վրա էի մարզումները կատարում, դրա համար էլ իմ արդյունքը բավարար էլի, ես գոհ եմ իմ արդյունքից։ Սլավիկ Սարգսյանը կարևորում է մեծ ուշադրությունը Գյումրու հավաքականի նկատմամբ։ Հավուր շաչի հանդես գալու համար քիչ է ուսումնամարզական արդյունավետ հավաքը, ըստ նրա հարկավոր է նաև վերադասի վերաբերմունքը։ Հիմա էլ պատրաստվում ենք մենք առաջի անգամ պատմական համահայկական խաղերն են լինելու ծաղկաձորում, ասեմ, որ մեր քաղաքային իշխանությունները, թե քաղաքապետը, թե մեր սպորտ բաժնի պետը Միխա Գազարյանը ամեն ինչ արել են, որպեսզի մեր քաղաքը պատշաճ հանդես գա առաջի համահայկական խաղերին։ Ես որպես մարզադպրոցի տնօրեն եւ մարզիչ ասում եմ, որ խոստանում եմ, որ անպայման արդեն մի շաբաթից է մրցումները, անպայման պետք է մեր քաղաքը գրավի առաջի տեղը, քանի որ այդ լավ մթնոլորտը կա, լավ մարզիչները աշխատում են, երեխաները պատրաստ են այդ համահայկական խաղերին եւ 6-ից 8 մեդալ եմ անկալ։ 15 մասնակից կունենա Գյումրին Դահուկավազքում։ Կատյա Գալստյանի ձատ մեծ են սպասելիքները սպորտի վարպետներ Լիլիթ Տոնոյանից եւ Աննա Մխիթարյանից, ինչպես նաեւ Գոր Գևորգյանից, Գուրգեն Արշակյանից, Արտակ Թորոսյանից, Արտուշ Մկրչյանից։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Օրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը, մնացեք բարով, կհանդիպենք Ազդարարի հաջորդ թողարկումներում։